Շնորհակալ եմ, պարոն Հովհաննիսյան, բայց մենք պետք է անդրադառնանք հարցին, թե ինչու են մարդիկ համարձակվում մտնել նման process-ների մեջ, որովհետև 2026 թվականի դրությամբ Հայաստանի Հանրապետության քրեակատարողական հիմնարկներում չի եղել գոնե մի մարդ, որը ընտրակաշառք տալու համար նստած լինի բանտում։ Չնայած այն փաստին, որ 2021 թվականի ընտրություններից հետո էլ այդ թեմայով քրեական գործեր են հարուցվել։ Ավելին նախորդող շրջանի ընտրակաշառքներից 0 մարդ է նստած։ Եվ այո, այս են դեպքն է, երբ որ մարդիկ իմացել են, հա լավ, դե ինչ կլինի, բան մեր ու շաբաթ կնստեն, հետո բաց կթողեն։ Եվ ասենք սա կոնկրետ են դեպքն է, որ Հայաստանի դատական համակարգը կոնկրետ պատասխանատու է սրա համար։ Կոնկրետ պատասխանատու է։ Այո, դուք գիտեք, Հայաստանում կա գոնե մի մարդ կա, որ չգիտի, որ օրինակ Գագիկ Ծառուկյանի քաղաքական ուժը նախորդող շրջանում բոլոր ընտրություններում բաժանել է ընտրակաշառք։ Կա գոնե մի մարդ։ Բայց ո՞նց է այդ մարդը գնացել դատական համակարգով արդարացվել։ Ով է ուզում ասի, որ այդ որոշումը դատավճիռը կայացվել է ծրի եւ արդար։ Բայց ով է սրա պատասխանը տալու։ Հիմա էլ ես ասում եմ, եթե այս ընտրակաշառքները որևէ մեկը ազատության մեջ հայտնվի, նշանակում է մենք մեր դատական համակարգը ոչ թե պետք է բարեփոխենք, պետք է քանդենք, 0-ից նորից հավաքենք։ Որովհետև սա ասում եմ, սա կոնկրետ այս են դեպքն է, որ կասեն, բա ի՞նչ է դատական համակարգ։ Այս են դեպքն է, որ Հայաստանի Հանրապետության դատական համակարգը կոնկրետ ընտրակաշառքի հովանավոր է, որովհետև այդ դատական համակարգը ստեղծել է ընտրակաշառատուների կողմից ընտրությունների կեղծման եւ հարակվեի արդյունքների կեղծման արդյունքում։ Եվ մենք պետք է այս փաստերը տարերեսվենք։ Չի կարելի լավ իշխանության տարանջատում բաժան շատ լավ, իշխանության բանա տարանջատում բաժանում, հա, ես դատավորներին էլ եմ առաջարկել։ Գնացեք ժողովրդի առաջ պատասխան տվեք։ Ինչի պետք է այդ պատասխանը ես տամ։ Ինչի պետք է ես տամ պատասխանը, թե ինչքան կոռումպացված մարդ կա Հայաստանի Հանրապետությունում։ Միլիոնատերեր են, ես դահլիճում էլ նստած։ Մենք էլ ասում են, հա, բանը, Երևանի կեսը մերն է, որովհետև ճիշտ է, մենք Երևան առաջին անգամ 30 քանի տարեկանում ենք, բա մերը պետք է լիներ, բա ո՞նց պետք է լիներ։ Ինչ են այդ մարդիկ ազատության մեջ։ Ես առաջարկում եմ օրենսդրական փոփոխություն, եթե հնարավոր ընդունենք, բոլոր դատավորները թող գնան մարդկանց առաջ պատասխան տան։ Որովհետև ես հոգնել եմ, ես այդ հարցի պատասխանը չունեմ։ Արձագանք։ Շնորհակալ եմ, միանշանակ տպավորություն է եւ այդպես էլ կա, որ շատերը նաեւ այսպես ասած իրենց հանգիստ են զգացել, որովհետև դե ասել են նախադեպ չկա, նախորդիվ էլ ինչ որ դեպքեր եղան ընտրակաշառքի, գնացին դե դատավորները բոլորին կամ տնային կալանք տվեցին, ինչ որ մի քանի ամիս կամ ազատեցին եւ այո, այդ վախը, պետությունից վախը, այդ մարդիկ չունեն, այդ մաֆիոզ ցանցի անդամները, դրա համար էլ դեռևս այդ շերեփուկները շարունակում են իրենց գործունեությունը փորձել ծավալել, բայց ես ուզում եմ մենք նաեւ հարցի մյուս կողմին նայենք, այո, դուք իրավացի եք, մենք պետք է գտնենք այդ հարցի պատասխանը, թե ինչու եւ ինչուն պարփակված է հիմնականում դատական, ուրեմն իշխանության ներսում այդ ինչու հարցի պատասխանը, թե ինչու են համարձակվում փող բաժանել, բայց ես ուզում եմ մենք նաեւ հարցին մյուս կողմից նայենք, բա ինչու են մարդիկ վերցնում այդ փողը։ Ինչ ունենք մենք այստեղ անելու այս իմաստով։ Միգուցե մենք պետքա սոցիալական ինչ-որ այլ ծրագրեր իրականացնենք, ես չգիտեմ, որովհետև ինչու են մարդիկ դեռևս վերցնում, որովհետև Հայաստանում աշխատատեղեր կան, աշխատավարձերը բարձրանում են, թոշակները բարձրանում են, առողջապահության ապահովագրություն կա, դպրոց մանկապարտեզ է պատրաստում եւ կարծես թե մարդիկ պետքա այլևս չգնան այս ճանապարհով։ Պարոն Հովհաննիսյան, իրականում ես ավելի արմատական եմ տրամադրված, ես ասում եմ, ինչու այդ մարդիկ փող ունեն, որ դեռ մի հատ է բաժանում են։ Իմ խնդիրը հետեւյալն է, որ իրանք պետք է չունենան այդ փողը։ Իրանք պետք է չունենան այդ փողը։ Եվ այս խնդիրը շատ պարզ եւ հստակ է դրված, որովհետեւ ժողովուրդն է իմ առաջ այդ խնդիրը դրել։ Այս մարդիկ պետք է չունենան այդ փողը։ Եվ երկրորդն է, դուք ասում եք հանգիստ են զգացել, իրանք հիմա էլ են հանգիստ զգում։ Որովհետեւ այդ մենք հա որ չգիտենք իրանք կապերը դատական համակարգում, իրանք շատ լավ էլ գիտեն։ Թե որ գործը ում միջոցով, ինչ մեխանիզմներով պետք է լուծել եւ կարգավորել։ Ես ասում եմ, մեր համբերության բաժակը լցված է։
Եվ ստեղ մենք պետք է գնանք դրա համար էլ ասում են, վայ սահմանադրությունը ադրբեջանական, չգիտեմ ինչ, որտեղ իրենց փողերն է եւ իրանց բանի իրանց հանցագործությունների չբացահայտումն է դրանով դրվում կասկածի տակ։ Ես ավելի բան եմ, արմատական եմ տրամադրել, այդ մարդիկ փող պետք է չունենան, որ մի հատ է բաժանեն, կոռումպացվածների մասին է խոսքը։ Մեսրոպ Մանուկյան։